Մարդը իր ուղեղի մեջ քաղբյուրու։ Մարդը մտածում է միայն ու միայն Հայաստանը դառնա ռուսական գուբերնիա։ Եվ ես պիտի ասեմ, որ Ռոբերտ Քոչարյանը իր մտածելակերպով չի տարբերվում ոչ Սոլովյովից, ոչ էլ երեկել նորից կրկին անգամ Սոլովյովը հորջորջեց եւ նրան նաեւ աջակցում էր, նվագացում էր եւս մի քաղաքական վերլուծաբան Միխեև քաղաքագետ, եւ ես կարծում եմ Ռոբերտ Քոչարյանը նաեւ ավետեց հաջորդի հանդեպ եւ Հայաստանի պետականության հանդեպ վերահաս սպառնալիքների ուրեմն մեկնարկը։ Ռոբերտ Քոչարյանը նաեւ երեկվա իր հարցազրույցով ավետեց նաեւ 2026 թվականի համապետական ընտրությունների քարոզչության մեկնարկը։ Եթե այդ ժամանակ թաքուն էին պահում նախկինների եւ ներկաների կապը, երեք բացեբաց անթակույց կերպով նշվարում էր այն 3-4 դաշինքների, այն 3-4 խմբակների գործունեությունը, որոնք պետք է իրար հետ համագործակցեին։ Դա խոսքս վերաբերում է մեր ձևովին, որը կարծեմ դառնում է հզոր Հայաստան քաղաքական հանրային քաղաքական միավոր, խոսքս վերաբերվում է միանգամից այդ մեսիջների մասին։ Արդեն այդ մեսիջները ուղարկված է եւ առհասարակ ես պիտի ասեմ, որ եկեղեցին էլ այս ուրեմն տիրույթում դառնում է այդ դավադիր գործիքակազմից մեկը։ Բայց դրա մասին կարծում եմ մենք առիթ կունենենք խոսելու, շատ բան չեմ ուզում խոսալ իմ համար, եթե մի մարդ ի վիճակի է իր ընտանիքի անդամներին, երիտասարդ ընտանիքին ուղարկել օտար երկրներ տվյալ դեպքում Միացյալ Նահանգներ, խոսքս վերաբերում է բոլոր շատ ղեկավարների եւ որոնք կարող են այնտեղ ունենալ զավակներ ծննդաբերել, ապա ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետության ոչ միայն կառավարությունը, այլև իրավապահ մարմինները կարող են նրան ենթարկել օստրակիզացիայի, օստրասայսի, խեցեվճիռ, որպեսզի նրանք առհասարակ արտաքսվեն մեր երկրից, նրանք որպեսզի ուրեմն լինեն ձայնազուրկ եւ նրանց տեղը պիտի լինի ճաղավանդակները, նրանց տեղը պիտի լինի պատժախուցը եւ ազատազրկման վայրերը։ Եթե այսպիսի ստոր դավաճանական կերպով դու քեզնից սերվածը, քո ժառանգները չես ուզում ծառայել մի բանակում, որին հորջորջելով դուք ասում եք ես եմ եղել այդ բանակի ակունքներում կանգնած, ապա այստեղ ես ասելիք այլևս չունեմ։ Շատ բաներ կարող ենք խոսել, ես պիտի ասեմ, որ վերադառնալով Ռոբերտ Քոչարյանի եւս մեկ ասույթին, որ թրիպի վրա մաքսիմալ ծախսում է 90 միլիոն դոլարին համարժեք դրամ, ես ասեմ, որ այդտեղ էլ ինքը բան չի հասկանում, որտեղ իր համար ես պիտի ասեմ, որ ոսկին ամենամեծ ուրեմն նշանակություն ունեցողն է, ավելին քան ազգը, ավելին քան իր ծնողները, ավելին քան իր զավակները, որտեղ ինքը չգիտի, որ այսօրվա ուրեմն վագոն տնակները, այսօրվա գնացքները ինչքան թանկ են, այսօրվա երկաթյա ռելսերը, որոնք ապահովում են անվտանգություն, եւ կա նաեւ ինֆրակառուցվածքային բազում ծառայություններ։ Ասում եք, որ իրենք են այդ ռելսերը հանել, հետարել, վաճառել։ Ես այսքան չեմ ուզում ժամանակ կորցնեմ։ Եվ ես պիտի ասեմ, որ ուրեմն նույնիսկ այդ միլիարդավոր դոլարները կարող են դեռևս ընդամենը դառնալ մեկնարկային բաներ, այդ որ ասում են base capital, չէ, որ սկզբնական ներդրումներ, այո։ Ամբողջ խնդիրը սա է, եւ ինքը չի պատկերացնում թրիպի նշանակությունը մեր ժողովրդի կյանքում, մարդ ինչքան պիտի շատ կներեք անգրագետ լինի, որ թրիպի կամ օգոստոսի 8-ի համաձայնագիրը կամ օգոստոսի 8-ի ուրեմն հուշագիրը համեմատի նոյեմբերի 9-ի հետ։ Մի բան, որով սկիզբ դրվեց Արցախի կործանմանը։ Ես հիմա կարծում եմ մենք ժամանակ ունենանք անդրադառնալ նաև Արցախայցյան հետ կապված խնդիրներին, բայց ես ասեմ հետևյալը։ Ուրեմն Ռոբերտ Քոչարյանի ժամանակ բանակը գտնվել է շատ անմեխիթար վիճակում։ Գեներալները, բարձրագույն հրամկազմը Երևանի փողոցներում եւ մեր խոշոր փողոցներում ավելի շատ են զբաղված եղել ուրեմն քրեական, ուրեմն կռիվներով, քրեական հաշիվների մեջ ընկղմված, ավելի շատ են զբաղված եղել գետնի տակ գտնվող մի քանի տասնյակ հազար կիլոմետր խողովակներ արտահանելով, որը եղել է մեր ժողովրդի սեփականությունը,
Կադրային քաղաքականության մասին այլևս չեմ խոսում, պետական ընդերքը եւ պետական միջոցները եւ հատկապես այն ուրեմն տարածքները, այն հողերը, որոնք եղել են ճանաչված են եղել գերակաշա, ինչպես է հատկացվել եւ մանումենտում կառուցելով Աղթանակը զբոսայգու տարածքը ավերելով կառուցելով այդ հյուրանոցը, որը դարձյալ գնում է եւս 1-2-3 գրպանի, եւս 2-3 ընտանիքի գրպան, չեմ ուզում այլևս շարունակեմ, հիմա ես պիտի ասեմ հետեւյալը. իր ժամանակ աշխատած եւ Երևանի քաղաքապետը, որը չի ունեցել ոչ մի ուրեմն մասնավոր կազմակերպություն, իր ժամանակ աշխատած ռազմական ոստիկանության պետը, իր ժամանակ աշխատած Նախցային կոմիտեի նախագահը եւ Նախցային կոմիտեի նախագահի տեղակալը, որը երրորդ նախագահի ժամանակ դարձավ Տեկի նախագահ եւ անուններ։ Հիմա ես ասում եմ, այն գումարները, որ այսօր Անթակույցը պարտությամբ հայտարարում է Հանրապետության դատախազը Տիկին Վարդապետյանը, ես պիտի ասեմ, այդ գումարները կարող են լինել այն գումարների ընդամենը 25%-ը, որոնք Ռոբերտ Քոչարյանի եւ մյուս նախագահների հովանավորությամբ մեր ժողովրդի սեփականություն հանդիսացող գումարները փոշիացվել են։ Կրկին ու կրկին ասում եմ, որ եւ Գազպրոմի ամբողջ բաժնի մասը, որը ուրեմն մենք դարձանք փաստորեն օտարերկրյա մի հզոր ձեռնարկության ուրեմն սպասարկող հանրապետություն, ամբողջովին գնացել է ուրեմն ձախ ճանապարհով այդ գազը բաժին է հասել ընդամենը մի քանի ընտանիքների, որոնց մեջ ամենամեծ բաժինը ունեցել է Ռոբերտ Քոչարյանը։ Ես կարող եմ շատ բաներից խոսել։ Ռոբերտ Քոչարյանը ինքն ասում է միայն ինքն է իրեն տեսնում, այսինքն դա է ասում, ես դες հիմա ասեմ, Ռոբերտ Քոչարյանը նախ ասում է մեկ ուրիշի անունը տվեք, չկա։ Ասեմ ու վերջացնեմ, եթե ես այսքան ինչու համար եմ ասում, որպեսզի մեր ժողովուրդը սթափի, այսքան ինչու համար եմ ասում, որպեսզի ասեմ, որ սպասում է ուրեմն շատ ուժեղ նախընտրական պայքար 2026 թվականի համապետական ընտրությունների ժամանակ եւ մեր ժողովուրդը գիտի, որ ես ինչպիսի փորձ ունեմ, ավելի քան 35 տարվա եւ ես պիտի ասեմ, վերջին անգամ իմ փորձը շատ մեծ եռանդով, շատ մեծ նպատակասլացությամբ եւ սկզբունքայնությամբ օգտագործելու եմ եւ անմնացորդ նվիրելու եմ, որպեսզի ռևանշիստական վրեժխնդի ուժերը չկարողանան Հայաստանի Հանրապետությունում ունենալ կառավարական որևէ ուրեմն հնարավորություն եւ ձեռք բերեն ուրեմն այդպիսի առաքելություն կամ ունենան այդպիսի իրավունք։ Նրանք այդպիսի իրավազորություն չեն ունենալու, ես պատրաստ եմ հանդիպել նույնիսկ մի քանի միլիոն մարդկանց հետ եւ ես ասում եմ դա անթույլատրելի է լինելու։ Ռոբերտ Քոչարյանի եւ մյուս նախագահների ժամանակ մեր երկրի պաշտպանության նախարարության բարձր պաշտոնները, ներքին գործոս նախարարության բարձր պաշտոնները, այլևս չեմ խոսում դատախազության բարձր պաշտոնները բաց հանված է եղել աճուրդի։ Նրանց համար մարդը ոչ մի նշանակություն չի ունեցել։ Ռոբերտ Քոչարյանը իրավունք չունի խոսելու պետաիրավական համակարգից, ինչպիսին որ հիմա կա, դատավորների վարքագրությունից, ինչպիսին հիմա կա, պետական եկամուտների կոմիտեի թափանցիկ գործունեությունից, ինչպիսին հիմա որ կա, սոցիալական ծառայության այն աշխատանքից, որ հիմա կատարվում է, առավել եւս առողջապահության նախարարության աշխատանքից, որը նա պիտի երազեր։ Ես ժամանակ Արցախը մերն է եղել։ Դա ուրեմն Արցախը եղել է այն մարդկանց, որոնք ապրել են փոթոշակները բարձր չեն եղել, բնակարանների հարցն են լուծել, ջրի խնդիրներ լուծվել, վառելիքի խնդիրներ։ Ես ասեմ ինչպես է եղել, մարդիկ վաճառել են իրենց վերջին ունեցվածքը, երբ որ դրանք գոյացել էր մինչև 90-ական թվականները։ Բոլորս գիտենք դա ինչպես է եղել, բոլորս գիտենք, որ բանակը ներքաշված է եղել նաև ներքաղաքական գործընթացների մեջ։ Վերջերս կարծեմ նաև մի գեներալի են զրկել ոսկե արծիվ շքանշանից Արցախի, կարծեմ իմ համագյուղացու, կարծեմ Կարեն Շաքարեն եւ այլ, դե եթե նախ այդ ազգային ժողովը որևէ լիազորություն չունի, բացի դրանից էլ ճանաչելով ազգային ժողովի այսպես կոչված նախագահի հորը, որը եղել է իմ մտերիմ ընկերը Կամո Դանիելյանը, լուսահոգի, ես չեմ ուզենա բան ասեմ, բայց եթե այդքան օբյեկտիվ եք, ապա առաջինը ոսկե արծիվից զրկեք այն մարդկանց, ովքեր 2008 թվականին գեներալներ են մասնակցել
Սահմանադրական կարգը տապալելու գործում մարտի 1-ին, ովքեր 2023 թվականին Արցախի օրասական օրերին իրենց տներում պահել են տասնյակ արկղներով ծխախոտներ, շաքարավազ, խմիչք եւ այլն։ Այսը, եկ ուրեմն Ռոբերտ Քոչարյանը վաղ միջնադարյան տիպիկ կերպար է, ռազմաֆեոդալական վերնախավի կարկառուն ներկայացիչ։ Եվս մի բան էլ ասեմ ու թեման ես այդ թեմայով այլևս չեմ ուզում հարցազրույց տալ։ Եվ վերջին հարցս էլ Ռոբերտ Քոչարյանի ասուլիսի հետ կապված, վառելիքի հետ կապված ներկրման Հիմա ես կասեմ, այո, հիմա ես կասեմ, այո, Ռոբերտ Քոչարյանը ունի հայեցի արժեհամակարգ։ Նրա խորթ է հայ մշակույթը։ Երբ որ նա ասուլիս է տալիս Արարատ սարով, խորվիրապ եկեղեցով եւ այլ, սա ընդամենը շիրմա է։ Նա չգիտե խորվիրապը ինչ է, երբ է կառուցվել, ովքեր են եղել այնտեղ, ինչպես է մեր պետության ղեկավարը Տրթատը քրիստոնեությունը հռչակել պետական կրոն եւ այլ։ Այո, գալով նրան, որ ասում է, որ ես դիմել եմ բենզինի հարցով, ոչ բենզինի, բիտումի հարցով Ալիևին եւ այլ, բանից պարզում է, որ այն ժամանակ էլ եղել է ստվերային կապ Ռոբերտ Քոչարյանի եւ Ադրբեջանի ղեկավարության կողմից, բա եթե դու չես կարողացել անես, իրենք ասել են մենք չենք կարող սա անել, որովհետեւ Ադրբեջանում այլ բան կհասկանան, ապա ինչ է նշանակում, որ դու այսօր ասում ես բենզինը բերում են 1200 տոննան չի կարող գնի վրա ազդել, նախ այդպիսի հաշվարկներով ինքը պիտի այդքան չիշներ, դա ստորություն եմ ես համարում։ Բայց ամեն դեպքում Նիկոլ Փաշինյանի գործունեությանը այդպես քննադատորեն չմոտեցավ։ Ես ընդամենը մի բան պիտի ասեմ, դե որովհետև գիտեք ինչ, ես կարծում եմ շուտով նաև ինքը այլ պատասխանի կարժանանա պետական այրերի կողմից, բայց ես այլ բան ասեմ։ Եթե մի մարդ կանգնում ասում է, որ ես կարող եմ միայն Հայաստանը հանել այս վիճակից, ես պիտի ասեմ, որ Հայաստանը դուրս է գալու այս վիճակից եւ արդեն ընտրել է այդ քայլերը, արդեն այդ քայլերով է գնում, այդ ճանապարհով է գնում, այդ ինչպես ասում են the way future, հա, ապագայի ճանապարհով է գնում, ինքը այդ բաներից չի հասկանում։ Դե 98 թվականին էլ 1998 թվականին էլ իրեն երբ որ ասացին, իսկ կարող է այս համապետական դրություններից հետո դուք ունենաք մրցակիցներ, կոնկուրենտներ, ասեց ով է այն տղամարդը։ Մի բան, եթե դա մնացել է 30 տարվա առաջ նույն մակարդակին, դրանից 30 տարի առաջ էլ մնացել է նույն մակարդակին, դրա իզուր չեն ասում, որ ադրբեջանական իշխանությունների կողմից այն ժամանակ կոմերտմիության կարկառուն ներկայացուցիչներից մեկը։ Չեմ ուզենա շատ բան ասել, համենայն դեպս ոչ հայ, եթե մեկ ուրիշը նայեր օտար ծագումով մեկ ուրիշ մարդ նայր այդ ասուլիսը, կասեր, որ դա ոչ հայ մարդու ասուլիս է, քինախնդրությամբ լցված, ամբողջովին թափում էր չար մաղձի եւ պիտի ասեմ, լավ որևէ դրական բան չի կատարվել, լավ որևէ դրական բան հարկերի հավաքման առումով, տարբեր ուրեմն գերժամանակակից սարքավորումների ներդրման, ճանապարհաշինարարության, դպրոցների շինարարության եւ մարդ ինչքան պիտի կներեք այս արտահայտությունս ասեմ, մարդ ինչքան պիտի ուրեմն իր ազգը ատի, դավադիր լինի, չեմ ուզում տականք բառը օգտագործեմ, բառից բուն իմաստով, որ ասի, որ մենք ենք մեղավորը, որ ռուսները մեզ այդպես են վերաբերվել, այսինքն ինքը գիտեր, որ այդպես են վերաբերվել